Տեղեկություններ կան, որ ձեզ էներգետիկայի նախարարն է բարեխոսել Գագիկ Ծառուկյանի մոտ, որովհետև դուք համակուրսեցիներ են, ճիշտ են այդ տեղեկությունները, թե ոչ։ Էներգետիկայի նախարարի հետ ես այո համակուրսեցի եմ, ես դա չեմ հերքում, բայց ես նաև նախորդ տարվա հոկտեմբեր ամսից Վարգավաճ Հայաստան կուսակցության անդամ եմ եւ թիմային որոշմամբ նշանակվել եմ տրանսպորտի եւ կապի նախարար։ Դուք ես որոշ։ Եթե հիշում եք, շեշտվեց նաև մամուլում, որ նշանակումների մեջ նախորդներից էներգետիկայի ներկայիս նախարարը ամենաանաչառ, ամենաանկաշառ նախարարներից մեկն էր։ Եվ ես դրանով չեմ հերքում։ Նա երաշխավորել է Գագիկ Ծառուկյանին, երևույթին ես հարցի չեմ վերջացրել։ Պատկերացնում եք արդեն այն խնդիրների մասին, որոնք կան եւ չեն լուծվել տրանսպորտի հետ կապված խնդրի, մարզային եւ այլն։ Խնդիրը վերջապես եթե ավարտվել։ Խնդիրները աստիճանաբար ներկայացվում են, եթե ինստումա ինֆորմացված եք, երեք մենք ընդունեցինք մեր տաքսու վարորդներին, ասել ենք, որ գրավոր հետարակությունները իրենց բոլոր խնդիրները ներկայացնեն, որովհետև ոչ բոլոր խնդիրներն էին վերաբերում մեր ոլորտին, որպեսզի տարանջատվի եւ տրանսպորտի նախարարությանը վերաբերող խնդիրների մի մասը արդեն քննարկման փուլում է, մի մասը դեռևս ծրագրվում է, որ պետք է քննարկվի։ Մենք իրենց հետ պայմանավորվել ենք եւ այդ դուք իրավապահ համակարգ եք եղել, ինչ պատերազմ ունեք այդ ոլորտից։ Դա տարածությամբ կարակտացած մարդկանց ԿԿՏ-ի պաշտոնյա եք եղել, ինչքանով եք կապված տրանսպորտի կապի հետ։ Ես կարծում եմ նախորդին աշխատանքը եթե չօգնի, չի կարա վնասի։ Ինչ առավոտ եք ստացել Սարհատն եք զարանգել, ինչ եք անելու։ Հյուսիս Սարհատի ծրագրին ես այսօր վաղն եմ ծանոթանալու, այդքանը չեմ հասել, ես ընդամենը 3 օր է որ աշխատում եմ, ոլորտը մեծ է, հնարավոր չէ այդքանը լրի տիրապետել, բայց դրանք առելի մեծ ծրագրեր են, ինձ թվում է, որ մի քիչ ժամանակ տակ հաջորդ։ Այս փուլով նրանք ինչ առանգություն եք ստացել, ընդհանուր արդեն հասցրել եք ծանոթանալ ենթակա։ Ես այսօր վաղը ժամ եմ համարում, որովհետև ոլորտը մեծ է եւ մեր ժողովրդի, մեր քաղաքացիների իհարկե մաս կա, դժգոհ մաս կա եւ դա չի կարելի կորեկտ չեմ համարում, որ այսօր դրան գնահատական տան, որը ժամանակ անց երևի, երբ որ արդեն սպառիչ կունենանք իրական վիճակը, նոր կփորձենք դրան գնահատական տալ։